Բարև եղբայր։ Ո՞նց եք։ Շատ լավ։ Ուրախ եմ շատ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև եղբայր։ Վերջին անգամ որ հանդիպել ենք, ինչի մասին ենք խոսում, հլը ասա։ Էդ ուր եք գնում, մի րոպե։ Մի հատ բարև ենք ձեզ։ Բարև եղբայր։ Բարև, ո՞նց եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Վերջին անգամ որ հանդիպել ենք, ինչի մասին ենք խոսել։ Ես դու։ Ստեղ որ եկել եմ։ Խոսել ենք, ասում եք, որ բանի այդ դիահերձարանի հետ կապված խնդիր կա եւ այլն եւ այլն։ Այ, այսպես բան չեմ ասել։ Բայց դիահերձարանի հարցը լուծվում է, կառուցվում է եւ տենց շարունակ։ Դե դա տեսնում եք։ Ինչ կա ուրիշ, ինչ տրամադրության եք։ Նորմալ, աշխատանքային։ Կարևոր, կարևոր։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ, լավ։ Ինչ կա, չկա, ինչ տրամադրության եք։ Սենց բարձրանաք։ Երեխեք չկորեք մենակ։ Չկորեք մենակ։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Լավ եք։ Լավ եք։ Բարև ձեզ։ Այո, Ո՞նց եք, ինչ տրամադրության եք, ինչ հալի եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երեխեք, ուրա էդ պիները բերեք։ Լավ եք։ Դուք ագարակից եք, երեխեք։ Սրանց նվիրենք ձեզ։ Արի մի հատ սենց փակցնեմ։ Մի հատ էլ քեզ։ Մի հատ էլ քեզ։ Մի հատ էլ քեզ։ Էս վերցրու, քո շորը հաստ ա, չի կպնելու։ Վերցրու պահի, դու կկպցնես հետո։ Քո շորն էլ ա հաստ, դու էլ վերցրու, քո շորը կլնի, արի կպցնեմ ես։ Քեզ էլ։ Կարելի է նկարվել։ Հա, իհարկե։ Արի։ Ահա։ Փաշինյան ջան, մի հատ էլ թոռնիկիս կտաք նվիրել։ Էս էլ ձեզ թոռնիկի համար։ Նկարվենք։ Նկարվեցինք։ Ահա։ Չսառեն, հա, լավ պահեք երեխեքին։ Հն դուք ագարակից եք, ժողովուրդ, խառնում եմ։ Ուրախ եմ շատ, եղբայր։ Բարև, եղբայր։ Ո՞նց եք, ինչ տրամադրության եք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Շատ լավ։ Ինչ տրամադրության եք։ Թոշակ ստանում եք։ Գիտեք, որ թոշակը բարձրացել է։ Գիտեք, որ առողջության ապահովագրության շահառու եք։ Դիմել եք բժշկի հետ։ Աստված տա կարիքը չունենաք, բայց 90 տարեկան եմ։ 90 տարեկան եք իրոք, շատ ավելի երիտասարդ տեսք ունեք։ Առողջություն ենք մաղթում ձեզ։ Ինչ կա չկա, ինչ եք մտածում երկրի մասին, ապագայի մասին, այս թրիփի խաղաղության բանի մասին ինչ եք մտածում։ Մենակ խաղաղություն լինի։ Զգում եք կա խաղաղություն կա, չկա։ Այդ թրիփի մասին ագարակի ժողովուրդը ինչ կարծիքի են, այդ որ ճանապարհները պետք է բացվեն թրիփ նախագծի շրջանակում եւ այլն։ Շատ լավ։ Հաստատ։ Լավ կլինի։ Միայն մտավախություններ չունեք։ Չէ, միայն այն կառավարությունը, որ ինչ որ բացատրություններ ա տվել, ձեզ հասկանալի ա, պարզ ա, թե ինչի մասին ա խոսքը, ընդունելի ա, ընդունելի չի։ Կարելի է հասկանալ։ Միայն ոնց ասում են ռուսերեն բանդավը, добиться արեք, կռիվ չլինի։ Չի լինի, ինչ կռիվ։ Մի քիչ սով լինեք, սոված էլի։ Բայց խի սոված լինենք։ Մի քիչ ասում եմ սոված ելեք, էլի յոլա կգնա։ Չէ, հիմա փոխվել ա, ոչ սոված ենք, ոչ կռիվ ա ալնում, ճամփեկը բացվում ա, զարգանում ենք, առողջության ապա որ սովի հարցը լինի, առողջության ապահովագրություն կներդնենք, որ սովի հարցը լինի, թոշակ կբարձրացնենք, որ սովի հարցը լինի, ետվճարի խնդիր կլուծենք, սոված չենք լինելու, կռիվ էլ չի լինելու, խաղաղություն ա լինելու։ Էսա այ երկաթուղիներ գնա հարավի արևելքից արևմուտք, արևելքից արևմուտք, արևմուտքից արևելք, հյուսիսից հարավ, հարավից հյուսիս, էսա էլեկտրահաղորդման գծեր են ելնելու, վերևով ավելի գազամուղ ա ելնելու, ճանապարհներ են ելնելու եւ այդ ամեն ինչի օգուտները ճանապարհը, միջանցքը լինելու է ստեղ։ Միջանցք չկա, կա ճանապարհ, ճանապարհ ա լինելու, ճանապարհ։ ճանապարհ։ Կոնկրետ որտեղով, ստեղով երկաթուղու համար դե մի հատ տեղ կա, երկաթուղու ուրիշ տեղ չկա։ Հյուսիս-հարավը կառուցում ենք։ Արևելք արևմուտք էլ կկառուցենք, չգիտեմ որտեղով կկառուցենք, վերևով կլինի, ներքևով կլինի, ստեղ հնարավոր չի, ստեղ շատ նեղային է, ուրիշ տեղով կլինի, մեծ հավանականությամբ, նկատի ունեմ վերջ, ավարտվեց, կոնֆլիկտ չկա, խաղաղություն է, համաձայնությունները կայացված են, բոլոր կայացված համաձայնությունների մասին հանրությունը տեղյակ է, ամեն ինչի մասին պատմել ենք, իրազեկել ենք, կիսել ենք, ներդրումներ են լինելու։ Մեզ իհարկե հիմա Իրանի Իսլամական Հանրապետության շուրջ ստեղծված վիճակն է շատ անհանգստացնում, հույս ունենք, որ այնուամենայնիվ մենք փոքր երկիր ենք, մենք այդտեղ մեծ դեր չենք կարող ունենանք, որ մենք ասենք ինչ որ ջանք գործադրենք եւ այլն եւ այլն։ Մեր ցանկությունն է նա, որ րոպե առաջ խաղաղությունը հաստատվի։ Տրամադրությունն է ընդհանուր առմամբ լավ է։ Կարևորը դա է, կարևորը դա է։ Խուճապային, վախ, Աստված հաջողություն տա։ Երկրի կորստի, երկրի կործանման զգացողություն, տենց բաներ ունենք, թե չունենք։ Շատ Գողացրեք նախկինների զենք, որ գողացել են, զենքի փողերը մեր։ Երբ է հետ գալու։ Ժողովուրդ, այդ ընդհանրապես շատ է խոսվում դրա մասին։ Տեսեք, ես գիտեք ինչ, այսինքն դուք պետք է հասկանաք մի բան, ժողովուրդ ջան, որ մենք 2018 թվականից մինչև օրս մենք պայքարում ենք մաֆիայի դեմ։ Այդ մաֆիան, եթե այդքան պարզ հարց լիներ, մի հատ սենց գործողությունով, այդ մաֆիան Հայաստանում ունի արմատներ, Հայաստանից դուրս ունի արմատներ, հազար ու մի տեղ ունի արմատներ, միլիարդներ ունի։ Ձեր մյուս բանն է։ Լսեք, մենք ցանկացած հարց որ դնում ենք, ամենակարևոր խնդիրը հետևյալն է։ Մենք ցանկացած հարցում հետևողական ենք։ Չէ, նախ օրենքով այդտեղ կասկած չկա, բայց հետևողական ենք։ Մենք հարց չի լինելու, որի հետևից մինչև վերջ չգնանք։ Կալանքի տակ է, ես գիտեմ։ Հարց չի լինելու, որի հետևից մինչև վերջ չգնանք։ Կալանքի տակ է, բայց երբ է հետ գալու։ Չէ, բացի բանը, օրինակ մարտի 1-ի մասին են խոսում։ Մի րոպե, եղբայր, մարտի 1-ի, բա կներեք, ասում եք քիչ է, բա որ ԶՊՄԿ-ում 20% այսօր Հայաստանի Հանրապետությունը փայ ունի, դա փող չի։ Բա որ հեծը այսօր պետության հսկողության տակ է, դա փող չի։ Բա մեր զոհվածների արյան փողն է, այդ որ միլիարդերով գողացել են, նայում 50 տուն։ Եվ մենք իմիջիայլոց եւ մենք իմիջիայլոց զենքի հետ կապված, որ այսքան մենք առաջիկայում առիթ կգտնենք, որ Հայաստանի ժողովրդին, որովհետեւ մենք ասցինք խումբ-խումբ եկեք տանենք, բայց այնքան մեծ թիվ է մարդկանց հերթագրվել, դա իրատեսական չի։ Առաջիկայում մենք կմտածենք, ձևը գտնենք, ոնց անենք, որ ցույց տանք, որ բոլորը տեսնեք, որ այդ թեման էլ փակվի, թե ինչ ա եղել, ոնց ա եղել, ինչի համար ա եղել, մանավանդ խաղաղության պայմաններում ոչ մի մտավոր բանակի զենքի փողերը գողացել են, դառել միլիարդատեր։ Հիմա իրանք միլիարդատեր են, մենք պարտվել ենք, սենց չեք իմանում ինչ անենք։ Բա լավ, այդ փողերը որ գողացան, երբ ես հետ տալու։ Բարև։ Մալադեց, ձեր աշխատանքը Գոնե քո կամքով բեր հետ տու։ Մենակ տելևիզորով։ Գողանալ սենց բռնելը չի ուզում։ Տելևիզոր, դե, բա մի րոպե, հելա նոր անցնում էի այն այգին, տեսա Ագարակի այգին նորոգվում է։ Այս ճանապարհները այսքան կառուցվում է։ Ագարակի, մի րոպե, մի րոպե, կներեք, Ագարակի անցակետը զրոյից կառուցվում է։ Դուք ախր տելևիզորով եք արագ տենակ իհարկե, բայց ձեր պատուհանից այդ աշխատանքը երևում է, որովհետև որ պատուհանից նայեք, այդ աշխատանքը անպայման պետք է երևա։ Այն կողմի վրա երևում անցակետը, Ասֆալտ բան չի եղել, տեսնում եք, մարդիկ քաղաքապետն էր, բոլորը լավ աշխատում, մալադեց։ Շատ լավ։ Ինչ կա, չէ, նորմալ է։ Շատ լավ։ Ինձ մտահոգում է այդ գողացած զենքի փողերը, Եղբայր, ասել եմ հատիկ հատ, լսեք, հələ տեսեք, հələ մի րոպե, չէ, չէ, մի հատ ուրիշ բան ասեմ։ Ժողովուրդ, ասել եմ հատիկ-հատիկ հետ ենք, չէ բերելու, հատիկ-հատիկ։ Ու իմ Facebook-յան էջում խորագիր ա գնում հատիկ-հատիկ։ Մեկ էլ երեկ գրել եմ, տենում եմ պատահական մեկ-մեկը լինում է մեկնաբանություն նայում եմ, այդ հատիկ-հատիկը դրած ա, տենց առանձնապես հետաքրքրություն էլ չի առաջացնում, ասեմ, հա։ Մեկ էլ տենց մատս կպավ, առաջի կոմենտը բացվեց, ասում ա 760 միլիոն դրամ, իբր բա հատիկ-հատիկը կարա լինի, մեկը ընդհուպ 1 միլիոն դրամ կարա լինի, չէ, չէ, իբր քիչ ա։ Բա ընդհուպ, չէ, չէ, ինչ եմ ասում, հատիկ-հատիկն է նա, որ կարա լինի 500 հազար դրամ ընդհուպ, 1 միլիոն դրամ, 10 միլիոն, 700, 1 միլիարդ, Բա հատիկ-հատիկն է տա։ Պրոստը գիտես, Չէ, նկատի ունեմ այսօր գույքեր ա վերադարձվում, որը հիմա ես դες պարզ օրինակ բերեմ, մի հատ պարզ օրինակ բերեմ։ Իջևանի զբոսայգին, որ ամբողջությամբ ըստ էության վերադարձվել է, բայց այդ Իջևանի զբոսայգին, որ մենք գիտենք որպես մի զբոսայգի, 10 կտոր կտրտած ա եղել։ Տեսել եք, հա։ Այսինքն 10 քանի? 17 կտոր կտրտած ա եղել։ Այսինքն 17 կտոր, որ ասենք Իջևանի զբոսայգուց մի կտոր վերադարձրել ենք, հա, տենց էլ ասեն։ Կարան ասեն, այս 17 կտորից մի կտորը վերադարձրել եք, ում եք խաբում։ Բայց երկրորդն էլ եք վերադարձնում։ Էլի կասեն, այս 17 կտորից երկուսը վերադարձրել եք, ուր եք խաբում, բայց մի րոպե, երրորդն էլ ենք վերադարձնում։ Կան ասում են, երեք կտորը վերադարձրել եք, ում եք խաբում, բայց չորրորդն էլ ենք, էլի չորսի վրա էլ։ 17 կտորն է ամբողջական վերադարձրել եք, ասում են, բա այն բանը, այն բանի հերթն էլ իր հերթին է։ Լավ տեսնում եք, որ լրիվ գողացված գույքը կալանքի տակ է։ Դա չեն կարող։ Չէ, լրիվ չի կալանքի տակ, ինչքան հայտնաբերված է։ Գիտեք, ես հասկանում եմ անձամբ, որ դա Չակուճի մեկ հարվածից հետ է գալ մի օր։ Շուտ թե ուշ։ Դե Չակուճը պետք է նորմալ հարվածի։ Ուժեր կան, հակառակն է, տես չի վերջտու, տես չկարացավ, տես բան, այսպես բաներ։ Ուզում Ժողովուրդ։ առակտ են ժողովրդի, որ դե ես Ժողովուրդ, լավ հասկանում եմ, ցավները որ եթե տանենք։ կալանքի տակ է, մի օր Լսեք, հետ է գալ։ լսեք, ես 2021 թվին էլ եմ ասել, 18 թվին էլ եմ ասել, հիմա էլ եմ ասում։ Որոշողը դուք եք, դուք եք։ Ոնց որոշեք, մենք ձեր որոշածից հնազանդ, հնազանդ մենք ձեր Որոշել ենք, որ փողերը հետ գա, մենք ձեր որոշմանը ենթարկվող ենք։ Պարտվեցիք, կորցրեցիք Արցախը, հիմա էլ քանդված երկիրը։ Լսեք, էլ եմ ասում, էլ եմ ասում, մենք այդ մտածողության հետ էլ ես համաձայն չեմ, այդ էլ մենք պետք է փոխենք։ Մենք Հայաստանը, իմ ամանորյա ուղերձը եթե նայել եք, այնտեղ մի հատ նախադասություն կա։ Ասում են Ղարաբաղը մերն էր, այլևս մերը չի, բայց ես համաձայն չեմ հիմա նույնիսկ այդ ձևակերպ։ Ես ասում եմ Հայաստանը մերը չէր, հիմա մերն է։ Մենք ինչ որ տեղի ա ունեցել, մենք ձեռք ենք բերել, մենք բան չենք կորցրել։ Մենք կորսված եւ կորսման ճանապարհին գտնվող Հայաստանը, Հայաստանը Հայաստանը մերը չէր, այսօր մերն է։ Հայաստանը այսօր անկախ ինքնիշխան պետություն է, ու դրանով մենք պետք է հպարտանանք եւ ուրախանանք։ Եվ դա մեր եղբայրների եւ քույրերի զոհողությունների արդյունքն է։ Զենքի փողերը չգողանային, այդ մարդիկ Դե ապրեին իրենց չգողանային։ երկրում, ուժեղ Եղբայր։ անեիք, որ չհարձակվեր հակառակորդը։ Տեսա թուլացել Եղբայր, այդտեղ ուրիշ խնդիրներ կան, այդտեղ ուրիշ խնդիրներ կան, որոնց ես անդրադառնում եմ եւ առաջիկայում պարբերաբար էլի կանդրադառնամ։ Մենք էլի պետքա մեր նախորդող շրջանի պատմությունը պետքա վերանայենք։ Մենք պետքա հասկանանք Ղարաբաղի շարժումը ինչ է։ Մենք պետքա հասկանանք անկախության հռչակագիրը ինչ էր։ Մենք պետքա մեր բոլոր պրոբլեմներին առերեսվենք։ Ես ասում եմ, այո, պարզ ասում եմ, եւ երկար մտածելուց հետո եմ ասում, փաստարկ համոզված լինելուց հետո եմ ասում։ Ասում եմ, այո, մեր անկախության հռչակագիրը, որի վերնագիրը մենք դրել ենք անկախության հռչակագիր։ Դա անկախության հռչակագիր չի, դա կոնֆլիկտի եւ կախվածության հռչակագիր է։ Որովհետեւ եթե դու հռչակագիր ես ընդունում, որով քո բոլոր հարևաններին մարտահրավեր ես նետում, մի րոպե, կներեք, ում հաշվին, ում հաշվին։ Զոհերի։ Չէ, չէ, զոհերի հաշվին չէ։ Այդ նշանակում է ինչ որ մեկի վրա հույս ես դնում։ Ինչ որ մեկի վրա որ հույս ես դնում, այդ դրսի 1, 2, 3 ուժերի վրա հույս ես դնում, քեզ գցում ես նրանց չանգյալի վրա, կներես, հիմա 2024-25 թվականին ինչ է տեղի ունեցել։ Հայաստանի Հանրապետությունը չանգյալից դուրս է եկել։ Էս է։ Եվ մենք սա պետքա գնահատենք, եւ մենք սա պետքա գնահատենք։ Շատ լավ, սիրելի ագարակցիներ, սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ։ Ես ուզում եմ մի բան ասեմ։ Նախորդ անգամ որ եկել եմ, այս ծառերի տակ եւ այնտեղ էլ խոսակցություն ա եղել, հիմնականում բարձրացվել է թեման, որ դիահերձարան չկա, եւ դրանից հետո ես հանձնարարել եմ, երբ կավարտենք։ Մայիսին կավարտենք։ Սիրելի ագարակցիներ, ձեզ տված այդ խոստումը կատարված է։ Չէ, դե բայց դե էլ եմ ասում, ճիշտ է, լավ առիթ չի, բայց դե ցավոք անխուսափելի է, չենք կարա անենց անենք, որ կուզենայինք անենց անենք, որ ագարակում մարդ չմահանա, բայց ցավոք չենք կարող։ Փողոցը, սադը, դպրոցը, ճանապարհը։ Բոլորը տեսնում եք, մեր աչքի առաջ։ Բարև ձեզ, ժողովուրդ, բարև ձեզ։ Երեխեք, եկեք, հեսա, եկեք։ Փաշինյանին։ Ձեզ տվել եմ այդ բաներից։ Դե, երեխեքին էլ Ում չեմ տվել սրանից։ Դե կկպցնեք, կկպցնեք ձեր շորին, այսենց, այսենց, այսենց։ Ահա, էս քեզ, դուր։ Էս քեզ։ Բայց սա լավ կպահեք, հա, սա Հայաստանի սիմվոլն է, շատ խնամքով։ Շատ խնամքով։ Շատ խնամքով։ Դուր, էլի դուր։ Շատ խնամքով կպահեք, աջ։ Ճուտո ջան, այ էս որտե կպցնեմ, վերցրու, վերցրու, բայց չգցես։ Ում չտվեցի։ Ում չտվե։ Վերցրու եղբայր, քեզ էլ։ Ում չտվեցինք, ում չտվեցինք։ Էս քեզ։ Խնամքով, խնամքով եք, չէ՞ պահելու, սա Հայաստանի սիմվոլն է, շատ խնամքով է պետք է։ Ում չեմ տվել։ Էս էլ ձեզ։ Գնացինք դե ժողովուրդ ջան։ Կարող եք, ես կարող եմ նկարվել։ Հա, նկարվել կարող ենք, նկարվել։ Յուր, տվեք նկարեմ։ Տվեք, տվեք։ Հայաստանի տակ մերին չի երևում։ Ինչ ես ասում։ Բա որ Մեղրին հանած ես, դու ես որտե ես կանգնած։ Կարող է դու էլ ստեղ չես, խաբար չենք։ Պարոն Փաշինյան, Բա ինչ ես ասում Մեղրին հանածը։ Գլուխը պատին ա տվել Մեղրին հանողն էլ, կասկածողն էլ։ Հասկացանք իրար։ Դե կողմնակիցն եմ ասում, հանողն էլ ա գլուխը պատին տվել, կասկածողն էլ ա գլուխը պատին տվել։ Տվեք այս բան, վարչապետի բան։ Կարող վարչապետ, կարող։ Էդ տենց լուրեր տարածողներն է գլուխները պատին են տվել, եղավ։ Կարող վարչապետ։ Հա ջան, Մեղրին։ Հեսա կնկարեմ։ Այ, քանի կանգնած։ Գնացինք ժողովուրդ ջան։ Նկարվել կարելի է։ Մեղրի ավտոբուս, Մեղրի երեխեք բարձրացեք ավտոբուս։ Այն անգամ որ եկել եք ինձ կրկին նկարվել եք, թուշից վիրահատած էր։ Եղբայր, ապրես, լավացել ես արդեն։ Ապրես։ Իհարկե։ Նկարում։ Շնորհակալություն։ Դուք Մեղրիից եք, թե Ագարակ։ Բա մի րոպե ձեզ նվիրեմ սրան։ Մի րոպե, էս մի հատ կպցնենք, սպասի, էս սենց, էս սենց, ոյ, ահա, այս սենց նկարվում։ Գնացինք, ժողովուրդ ջան։ Լավ ես, Ղևոնդ ջան։ Լավ եղբայր։ Մեղրի երեխեք ավելացել են։ Մեղրի երեխեք, մի հատ աղմուկ արեք, տենամ տեղում եք, թե չէ։ Ա, Ես եմ, ես եմ։ Անունդ ի՞նչ է։ Նարեկ։ Նարեկը ստեղ է, էլ ով է ստեղ։ Ստեղ չէ, ստեղ էս քաղաքից է։ Չէ, չէ, չէ։ Հա? Բայց ստեղ Ագարակից էլ են երեխեք նստել։ Էս Մեղրի մեր կլիենտներն են, պարոն վարչապետ։ Ագարակից երեխեք կան։ Ագարակ երեխեքը իջեք։ Հարցրել եք, ասեմ չի։ Շատ հաճելի ճամփորդություն Մեղրի երեխաների հետ։ Հիմա Մեղրի երեխաներին Մեղրիում կիջեցնենք եւ մենք կվերադառնանք շատ մեծ ուշացումով Կապան։ Ժողովուրդ, դե գնացինք։ Շարունակի, շարունակի։ Առավոտ։ Կառչած եք այն որ բան, երևում է լավ։ Դե չկա։ Լևոն ջան։ Չկա, ինձ չկա։ Հարցում ես։ Էն ով էր ասում էր չկա այս քարտեզի վրա Մեղրի։ Մյուզեմին հարցազրույց է տանում։ Ով է։ Ինչ էր։ Այդ գոռացողը։ Ինչ էր գոռա։ Ասում է Մեղրին քարտեզի վրա չկա։ Հանած է քարտեզից։ Շատ խելոք է, շատ։ Գնացինք։ Լավ, երևի էլ եթերը բան չանենք, հա, դադարեցնենք եթերը, բան չկա։ Երեխեքին կտանենք Մեղրի կիջացնենք ու կշարունակենք մեր ճամփին։ Այսքանը Ագարակից, այսպիսին էր Մեղրի Ագարակ մեր ճամփորդությունը։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։